Կոչեմ անում մեր սիրելի հայրենակիցներին այդ գրառումը կարդալ, կարդալուց հետո ևս մեկ անգամ կարդալ եւ երրորդ անգամ կարդալ ու մտածել այդ ուղղությամբ։ Իմ քայլից Տիգրան Ուլիխանյանը վարչապետի այս գրառումն է խորհուրդ տալիս կարդալ։ Համաձայն է Նիկոլ Փաշինյանի հետ։ Հանրային քննադատություններին տուրք տալը գուցե հասկանալի կլինի, բայց չափազանց վտանգավոր իշխանության համար։ Ճիշտ քայլերի փնտրտուքը կարող է կատվածահար անել իշխանություններին։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության վերջին ընդլայնված նիստից հետո Facebook-ում գրել է վարչապետը. Մենք պետք է հրաժարվենք սիրված լինելու կոմֆորտ զոնայում գտնվելու մեր ձգտումներից։ Որովհետև մենք իշխանության չենք եկել այստեղ մնալու համար։ Մենք իշխանության ենք եկել մեր ժողովրդի, մեր պետության համար մտածողության նոր հարթություն ձևավորելու և Հայաստանը այդ նոր հարթություն բարձրացնելու նպատակով։ Միայն պարտվելու համարձակությունը վարչապետի կարծիքով մեզ բոլորիս կբերի հաղթանակի։ Լուսավոր Հայաստանի ղեկավարը համաձայն է նախկին թիմակցի հետ, չի սխալվում նա, ով գործ չի անում, բայց… Սա միակ իշխանությունն է, ժողովրդական լեգիտիմ ընտրված, որը իր ասխալները չի ընդունում։ Եթե իշխանություն գա, ասենք, իշխանության ոչ ժողովրդավարական ճանապարհով չընդունի սխալները, ինչ սխալ իրանց ասվել է, իրանք չեն ընդունում։ Մենք ունենալու ենք այն վճռականությունը, որ կայացնենք այդ թվում նաև բարդ որոշումներ և ժամանակն է ցույց տալիս, պատմությունն է փաստագրում, որ ընթացքում քեզ անընդհատ կարող են ասել, որ դու սխալ ես, այսինքն դու այդ սխալ որոշումները կայացնում ես, ու մի օր քո հիմնական հակառակորդը ասում է, որ ես սխալ եի, դուք ճիշտ։ Անգամ ին վրա հարցակվել է, իրանք չեն ընդունել, որ սխալ են արել։ Ինչի մասին խոսես, ասում են, ինչն են սխալ արել, մի հատ թող ասեն, ինչն են սխալ արել։ Ասենք հարցակումը տեղին ասում են սադրել է։ Իսկ Գագիկ Ծառուկյանին սադրել չի ստացվի։ Իշխանություն ԲՀԿ քաղաքական հակամարտությունից հետո Ծառուկյանը չի պատրաստվում ցածր մակարդակի դիսկուրսի մեջ ներքաշվել ու թվարկում է անհապաղ լուծելու մի շարք խնդիրներ։ 120,000 ընտանիքի պահող մարդ չի գնացել։ Այսօր հիմնական չկա օրավարձով աշխատողները չեն աշխատում։ Այսօր շրջանառությունը պակասել է։ Հիմնական խնդիրը իմ ասածը, որ պետք է այսօր ժողովրդի որ վարկ են վերցրել, դա կլինի գյուղատնտեսական վարկ, կրթական վարկ, սպառողական վարկ, պետք է պետությունը սուբսիդավորի մեկ տարվա կտրվածքով, այդ վարկերը պետությունը պետք է փակի։ Խնդիրները օրեցօր ավելանում են, իսկ իշխանությունը Ծառուկյանի խոսքերով պարապուրթի է մատնվել։ Նա ընդհուլատրել է համարում փոքր ու միջին բիզնեսի համար հարկային բեռի ավելացումը։ Այո, մենք համարում ենք, որ որոշումը ճիշտ է։ Ընդդիմախոսներին իմ քայլից Տիգրան Ուլիխանյանը հակադարձում է, եթե հիմա փոփոխություն չանեն, օրինակ շոր ու կոշիկներ մուծելու մաքսատուրքը չփոխեն, էլ երբանեն։ Եթե ինչ-որ մի փուլում, ինչ-որ մի բան հետաձգում ենք, որևէ երաշխիք չկա, որ դրանից հետո որոշում կայացնելու ժամանակ այլ քաղաքական իրադարձություններ կամ այլ սոցիալական խնդիրներ մենք չենք ունենա։ Կարնե Մանգասարյան, Հովհաննես Իշխանյան, Հայլուր։